Anglaren ինգլիշերեք ABC դաս 10-ը. Read the words. Կարդում ենք բառերը. Country երկիր, run վազել, jump թռչել. Sunday կիրակի, Monday երկուշաբթի. Park այգի, garden այգի, basketball basketball. Her նրա, bird թռչուն. Thursday, հինգշաբթի. Tennis, tennis, spend, անցկացնել. Leisure, ժամանց. Wednesday, չորեքշաբթի. Doll, տիկնիկ. Hockey, hockey, volleyball, volleyball. Listen, լսել. Cinema, կինո. Swim, լողալ. Skip, բաց թողնել. Indoor, ներսում, busy, զբաղված. Tag, նշել, badminton, badminton. Handicraft, ձեռագործ, mathematics, մաթեմատիկա. Saturday, շաբաթ. Week, շաբաթ, weekend, հանգստյան օրեր. Free, ազատ, Armenian, հայերեն. All, բոլորը, drawing, նկարչություն, walk, քայլել. English, անգլերեն, drawing, նկարչություն, interesting, հետաքրքիր. Book, գիրք, foot, ոտք, football, football. Վարժություն 2. Match the sounds with the words. Համապատասխանեցրեք հնչյունները բառերի հետ. A. Nature, training, name. June, you. Tuesday, music, museum. A. Dear, theater. A. Friday, ride, hide. Hide and seek, bicycle. O. Out, outdoors, about. Վարժություն 3. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What classes do you have at school? Ինչ դասեր ունեք դպրոցում? What do you do in your English class? Ինչ եք դուք անում ձեր անգլերենի դասին? Do you like PE classes? Why? Սիրում եք դուք ֆիզիկական կուլտուրայի դասերը? Ինչու? What do you do at weekends? Ինչ եք դուք անում հանգստյան օրերին? Do you often go to the theater and cinema? Դուք գնում եք հաճախ թատրոն և կինո? Do you like sports? Սիրում եք սպորտը? What sport do you like? Ինչ սպորտաձև եք սիրում? Do you go to the yard? Գնում եք բակ? What games do you play, dear? Ինչ խաղեր եք խաղում այնտեղ? Վարժություն 4. Read the sentences in the correct order to make up a dialogue. Կարդացեք նախադասությունները ճիշտ հերթականությամբ կազմելու համար երկխոսություն։ Ես կկարդամ և կթարգմանեմ, դասավորելը կթողնեմ ձեզ։ Դասավորեք այնպես, որպեսզի ստանաք երկխոսություն։ Of course, I can. I play football every Saturday and Sunday. Իհարկե, ես կարող եմ։ Ես խաղում եմ ֆուտբոլ յուրաքանչյուր շաբաթ և կիրակի։ Do you play it in the yard or in your school gym? Դու այն խաղում ես ձեր բակում, թե ձեր դպրոցի սպորտահլիճում? Can you play football? Դու կարողանում ես խաղալ ֆուտբոլ? In the yard, բակում, we usually play football in the evening. Մենք սովորաբար խաղում ենք ֆուտբոլ երեկոյան. What do you want to watch? Ինչ եք դուք ցանկանում նայել? Okay, you may invite Bill if you want. Okay, դուք կարող եք հրավիրել Bill-ին, եթե դուք ցանկանում եք. But you must go to bed at 10 o'clock. Բայց դուք պետք է գնաք քնելու ժամը 10-ին. May I watch TV, mom? Մայրիկ, ես կարող եմ դիտել հեռուստացույց? A very good film about horses. Շատ հրաշալի ֆիլմ է ձիերի մասին. It begins at 7 o'clock. Այն սկսվում է ժամը 7-ին. Yes, mom, thank you. Այո, մայրիկ, շնորհակալ եմ.
Վարժություն 5. Read the text and make up a dialogue about it. Կարդացեք տեքստը և կազմեք երկխոսություն դրա մասին. David and Linda like to talk about school. David-ն ու Linda-ն սիրում են խոսել դպրոցի մասին. Linda says that she likes English and music. Linda-ն ասում է, որ սիրում է անգլերեն և երաժշտություն. They read, write, speak, sing and play in the English classes. Նրանք կարդում են, գրում են, խոսում, երգում և խաղում անգլերենի դասերին. And they sing nice songs in their music classes. Նրանք նաև երգում են գեղեցիկ երգեր իրենց երաժշտության դասերին. But she doesn't like PE. Բայց նրանք չեն սիրում ֆիզիկական կուլտուրայի դասերը. David likes PE very much because they run, jump and play interesting games. David-ը սիրում է ֆիզկուլտուրայի դասերը շատ, որովհետև նրանք վազում են, թռչկոտում և խաղում հետաքրքիր խաղեր. David is a sportsman. David-ը sportsman է. He often goes to the stadium. Նա հաճախ գնում է ստադիոն. Երկխոսության օրինակը տրված է. Do you like all your classes at school? Դուք սիրում եք ձեր բոլոր դասերը դպրոցում? No, but I like English and music. Ոչ, բայց ես սիրում եմ անգլերենը և երաժշտությունը. Հարցերը կարող եք տալ ինքներդ, որովհետև դրանք դասից են։ Վարժություն 6. Change the sentences according to the example. Փոխեք նախադասությունները համապատասխանեցնելով օրինակին. Mike plays football well. Mike-ը լավ է խաղում ֆուտբոլ. He is a good football player. Նա հրաշալի ֆուտբոլ խաղացող է։ She sings well. Նա լավ է երգում. She is a good singer. Նա լավ երգիչ է։ The girls dance well. Աղջիկները լավ են պարում. They are good dancers. Նրանք լավ պարողներ են։ Robert plays basketball well. Ռոբերտը լավ բասկետբոլ է խաղում. He is a good basketball player. Նա լավ բասկետբոլ խաղացող է. Dan runs well. Dan-ը լավ է վազում. He is a runner. Նա վազող է. Alice swims well. Alice-ը լավ է լողում. He is a swimmer. Նա լողորդ է. The boy jumps well. Տղան լավ է ցատկում. He is a jumper. Նա ցատկող է։ Վարժություն 7. Make up correct sentences. Կազմեք ճիշտ նախադասություն։ Երկու սյունյակներում տրված են նախադասության մի մասերը, որոնք պետք է համապատասխանեցնենք իրար։ We watch films at the cinema. Մենք դիտում ենք ֆիլմեր կինոթատրոնում։ We play football in the yard. Մենք խաղում ենք ֆուտբոլ բակում։ We can see actors and actresses at the theater. Մենք կարող ենք տեսնել դերասաններին և դերասանուհիներին թատրոնում։ We sing in our music classes. Մենք երգում ենք մեր երաժշտության դասերին։ We play hide and seek outdoors. Մենք խաղում ենք պահմտոցի դրսում։ We count in our maths classes. Մենք հաշվում ենք մեր մաթեմատիկայի դասերին։ Վարժություն 8. Write your timetable. Գրեք ձեր դասացուցակը։ Շաբաթվա օրերը տրված են։ And now write the timetable you would like to have. Իսկ հիմա գրեք այն դասացուցակը, որը դուք կուզեիք ունենալ։ Վարժություն 9. Write the missing questions. Գրեք բացակայող հարցերը։ Does he play hockey well? Նա լավ է խաղում հոկեյ։ Yes, of course. He plays hockey very well. Այո, իհարկե, նա հոկեյ շատ լավ է խաղում։ Sure, she can sing very well. Վստահ եմ, նա լավ է երգում։ Does she sing well? Նա լավ է երգում։ Yes, they are playing tag in the yard. Այո, նրանք խաղում են բռնոցի բակում։ Are they playing tag in the yard? Նրանք բռնոցի են խաղում բակում։
Yes, they are theater goers. Այո, նրանք թատրոն գնացողներն են. Are they theater goers? No, they haven't got a big swimming pool. Ոչ, նրանք չունեն մեծ լողավազան. Have they got a big swimming pool? Նրանք ունեն լողավազան? Yes, they are going to the museum. Այո, նրանք գնում են թատրոն. Are they going to the museum? Նրանք թանգարան են գնում? Վարժություն 10. Disagree. Ժխտեք. John can ride a bicycle well. Ջոնը կարողանում է լավ հեծանիվ վարել. John can't ride a bicycle well. Ջոնը չի կարողանում հեծանիվ վարել. Mike is going to the cinema. Մայքը գնում է կինոթատրոն. Mike isn't going to the cinema. Մայքը չի գնում թատրոն. Sam plays tennis on Sundays. Սեմը խաղում է թենիս կիրակի օրերը. Sam doesn't play tennis on Sundays. Թեմը չի խաղում. Սեմը չի խաղում թենիս կիրակի օրերը. They go to the park at weekends. Նրանք գնում են այգի հանգստյան օրերին. They don't go to the park at weekends. Նրանք չեն գնում այգի հանգստյան օրերին. He can play hockey well. Նա կարողանում է խաղալ հոկեյ լավ. He can't play hockey well. Նա չի կարողանում լավ խաղալ հոկեյ. Վարժություն 11. Fill in on into at. Լրացրեք on into at նախտիրներով. What do you like to do at your free time? Ինչ եք դուք սիրում անել ձեր ազատ ժամանակ? We don't go to school on Saturday. Մենք չենք գնում դպրոց շաբաթ օրերը. Do you like to listen music? Դուք սիրում եք լսել երաժշտություն? He plays in the yard at leisure time. Նրանք խաղում են բակում ազատ ժամանակ. We often go to the cinema. Մենք հաճախ գնում ենք կինոթատրոն. He likes to swim in the swimming pool very much. Նա շատ է սիրում լողալ լողավազանում. Վարժություն 12. Complete the sentences using can, must, may. Լրացրեք նախադասություններն օգտագործելով can, must, may. May I go out, mom? Կարող եմ դուրս գնալ, մայրիկ? Can I go out, mom? Կարող եմ գնալ դուրս, mom? You must do your lessons every day. Դուք պետք է կատարեք ձեր դասերը ամեն օր. He can play badminton very well. Նա կարողանում է խաղալ բադմինտոն շատ լավ. Վարժություն 13. Complete the sentences using them, him, us, her, me. Լրացրեք նախադասություններն օգտագործելով. Նրանց, նրան, մեզ, նրան, ինձ. It's my doll. Give it to me, please. Սա իմ տիկնիկն է, տուր այն ինձ, խնդրում եմ. It's his pencil. Give it him. It's his pencil. Give it to him, please. Սա նրա խաղալիքն է, տուր այն նրան, խնդրում եմ. Սա նրա մատիտն է. Վարժություն 13. Complete the sentences using them, him, us, her, me. Լրացրեք նախադասությունները տրված դերանուններով. It's my doll. Սա իմ տիկնիկն է. Give it to me, please. Տուր ինձ այն, խնդրում եմ. It's his pencil. Give it to him, please. Սա նրա մատիտն է. Տուր այն նրան, խնդրում եմ. It's not her toy. Don't give it to her. Սա նրա տիկնիկը չէ. Սա նրա խաղալիքը չէ. Մի տուր նրան. It's our ball. Give it to us, please. Սա մեր գնդակն է. Այն մեզ տվեք, խնդրում եմ. It's their picture. Give it to them, please. Սա նրանց նկարն է. Տվեք այն նրանց, խնդրում եմ. Վարժություն 14. Read the letter and tell about Hike. Կարդացեք նամակը և խոսեք Hike-ի մասին. Write your own letter to Hike. Գրեք ձեր սեփական նամակը Hike-ին. Dear friend, թանկագին ընկեր, my name is Hike, իմ անունը Hike է.
I'm 9. Ես 9 տարեկան եմ. I live in Yerevan. Ես ապրում եմ Երևանում. I have got a big family. My mother, father, grandmother, grandfather, brother and sister. Ես ունեմ մեծ ընտանիք. Մայրս, հայրս, տատիկս, պապիկս, եղբայրս եւ քույրս. My mother is a doctor. Մայրիկս բժիշկ է. My father is a driver. Հայրիկս վարորդ է. I go to school. Ես գնում եմ դպրոց. Our school is not big. Մեր դպրոցը մեծ չէ. We have 5 or 6 classes a day. Մենք ունենք օրական 5 կամ 6 դաս. Armenian, Russian, English, Maths, Music, Drawing, Nature Study, Handicraft and PE. Հայոց լեզու, ռուսաց լեզու, անգլերեն, մաթեմատիկա, երաժշտություն, նկարչություն, բնական գիտություններ, ձեռագործություն եւ ֆիզկուլտուրա. We have got a good timetable. Մենք լավ դասացուցակ ունենք. But I don't like Mondays because it is a very busy day. Բայց ես չեմ սիրում երկուշաբթին, որովհետեւ սա շատ զբաղված օր է. I have got a lot of classes on Monday and I have got a lot of lessons to do for Thursday. Ես շատ դասեր եմ ունենում պատրաստելու երկուշաբթի օրվա համար եւ շատ տնային աշխատանքներ եմ ունենում երեքշաբթի օրվա համար. I like the weekends very much. Ես սիրում եմ հանգստյան օրերը շատ. I go for a walk with my friends. Գնում եմ զբոսնելու իմ ընկերների հետ. Sometimes we go to the zoo or to the park. Երբեմն մենք գնում ենք կենդանաբանական այգի կամ այգի. We often go to the swimming pool. Մենք հաճախ գնում ենք լողավազան. I spend my leisure very well. Իմ ժամանցը, ազատ ժամանակը ես շատ լավ եմ անցկացնում. Please write about your family. Խնդրում եմ գրեք ձեր ընտանիքի մասին. Your school and how you spend your leisure. Ձեր դպրոցի մասին եւ թե ինչպես եք անցկացնում ձեր ժամանցը. Your hike. Ձեր hike. Իսկ թե ինչպես եք գրելու նամակը? Նամակը սկսելու ենք Dear friend կամ որևէ անունով. Dear Anne, dear hike, dear mommy, dear papi. Նայած թե ում է ուղված նամակը. Նամակի բովանդակությունը գրեթե կարող եք կրկնել, փոփոխելով միայն ձեր անունը, ձեր ընտանիքի անդամների թվարկումը, ձեր տարիքը եւ այն առարկաները, որոնք անցնում եք դպրոցում։ Վարժություն 15. What are the children doing? Ինչ են անում երեխաները? Describe the picture using. Նկարագրեք նկարը օգտագործելով. To play in the yard. Խաղալ բակում. To skip, բաց թողնել, to run, վազել, to jump, թռչել, to play tag, բռնոցի խաղալ, hide and seek, պահմտոցի եւ այլն։ Օրինակը տրված է. The children are playing in the yard. Երեխաները խաղում են բակում։ Հայկ, Սոնա and Կարեն play hide and seek. Հայկը, Սոնան եւ Կարենը խաղում են պահմտոցի։ Alice and Susan jump. Alice-ն ու Susan-ը թռչկոտում են. David plays with his dog. David-ը խաղում է իր շան հետ. Aram and Armen play tag. Aram-ն ու Armen-ը խաղում են բռնոցի. Babken is drawing. Բաբկենը նկարում է։ Վարժություն 16. Վարժություն 16. A puzzle. Խաչբար։ Փակագծերում տրված են down եւ across։ Down նշանակում է ուղղահայաց, across հորիզոնական։ We play it with the ball. Մենք այն խաղում ենք գնդակով. Boys like to ride it. Տղաները սիրում են այն վարել. You can see a lot of pictures and other interesting things there.
Դուք այնտեղ կարող եք տեսնել շատ նկարներ եւ հետաքրքիր բաներ. You don't go to the school at that time. Դուք չեք կարող այդ պահին գնալ դպրոց. It is the third day of the week. Շաբաթվա 3-րդ օրն է. Children play it in the yard. Երեխաներն այն խաղում են բակում. We walk and eat ice cream there. Մենք այնտեղ զբոսնում ենք եւ ուտում պաղպաղակ. The words we know. Բառեր, որոնք մենք գիտենք. Sunday, Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, Saturday. A week. Շաբաթ. A timetable. Դասացուցակ. Interesting. Հետաքրքիր. To run. Վազել. To jump. Թռչել. To count. Հաշվել. A class. Thus, English, Armenian, mathematics. Drawing, music, handicraft, nature study, PE. Անգլերեն, հայերեն, մաթեմատիկա, նկարչություն, երաժշտություն, ձեռագործություն, բնական գիտություններ, ֆիզկուլտուրա. Football, basketball, volleyball, badminton, tennis, hockey. Football, basketball, volleyball, badminton, tennis, hockey. Table tennis, սեղանի տենիս, to swim. Լողալ, a swimming pool, լողավազան, a stadium, stadion, to skip, թռչել, բաց թողնել, to ride a bicycle, բարել հեծանիվ, to play tag, բռնոցի խաղալ, hide and seek, պահմտոցի, to listen, լսել, to go for a walk, գնալ զբոսնելու, to go to the cinema, գնալ թատրոն, գնալ կինո, Theater, թատրոն, museum, թանգարան, park, այգի. In one's free time, ազատ ժամանակ. In one's leisure time, ժամանցի ժամանակ. A cinema goer, կինո գնացող. A theater goer, թատրոն գնացող. To be busy, զբաղված լինել. To telephone, զանգել. Weekend, հանգստյան օրեր. A garden, այգի. To spend, անցկացնել, to play indoors, խաղալ ներսում, outdoors, դրսում, sure, վստահ, with pleasure, հաճույքով.